Դուք ինչպես եք վերաբերում հարցադրամների նախագծին? Ինձ թվում է դա ճիշտ է, բայց պետք է ինձ ժողովրդից չվերցնեն։ Այդ կան հիմնադրամներ, բաներ ալենում, գումարներ են հավաքում, կարելի այդ ֆոնդից, ժողովրդի վիճակի էլ չի հիմա այդ գումարները։ Մենք պարտք ենք, մեր երեխաներն են, զավակներն են ծառայում, իրանց օգնել, բայց ամեն ինչ պետք չի ժողովրդի ուսերի վրա դնել։ Ճիշտն ասած շատ վատ, որովհետև ժողովուրդը նենց վատ վիճակում է, ընտանիք կա, որ հացի փողը չի հերիքում։ Ես իմ մասին չեմ ասում, ընդհանուր եմ ասում ժողովրդի մասին, որ պետք է չէր դեզ բան անել, էլի բոլոր դեպքում տա սխալ եմ գտնում։ Պետական բյուջեն թող խիչուտեն։ Ասում են, որ ես իմ անուններով գիտեն, ովքեր են կերել, ովքեր են ես իմ մարսել, հա թող դրանց բերին։ Դաշտ այդ 1000 դրամերը բարձր խավից վերցնեն։ Կամ բարձր խավից վերցնեն։ Հա, որոշակի սահման դնեն աշխատավարձի ու բարձր աշխատավարձ ստացողներից վերցնեն, այլ ոչ թե մինիմալներից։ Դե ոչինչ էլի, աշխատողների համար ոչինչ, չաշխատողների համար չի լինի։ Նորմալ են վերաբերվում, բայց եթե այդ հարցը այդպես կարելի է լուծել, այդ 1000 դրամներով խնդիր չկա։ Բայց ինձ թվում է, չգիտեմ, չեն ուղղվի համապատասխան նպատակին, ուղղվի համապատասխան նպատակին, ինձ թվում է, թե չէ բոլոր ժողովուրդն էլ կողմ են իհարկե։ Բանակին միշտ պետք է օգնել, քանի որ այսօր մենք երախտապարտ ենք այդ տղաներին, ովքեր որ պահում են մեր սահմանները, բայց դա շարքային քաղաքացին պետք է որ չանի, պետությունը պետք է անի։ Իսկ եթե պետությունը այսօր հնարավորություն չունի, ուրեմն դա պետության խնդիրն է, դա պետության սխալմունքն է եղել, որ իրանք այսօր այդ հնարավորությունը չունեն։ Շարքային քաղաքացին են, որ 100,000 դրամ աստանը ոնց կարա ինքը ամեն ամիս 1000 դրամ փող փոխանցի, ոնց որ մեր հարգարժան պատգամավորներն են ասում։ Ես դեմ չեմ, ես պատրաստ եմ օգնել բոլորին, բայց կարելի է մի փոքր ուրիշ մոտեցում ցուցաբերել։ Այ օրինակ եկամտա հարկ, շահութը հարկ են պահում մեր աշխատավարձերից, թող այդ 1000 դրամները ներառեն տվյալ շահութը հարկի կամ եկամտա հարկի մեջ ներառված գումարին։ Օրեցօր մի բան ասում են ժողովրդին, դե ես ինչ ասեմ, դժվար է, այնքան դժվարությամբ ենք աշխատում մենք, կա ոգի 1000 դրամը մենք տանք, ես դեմ չեմ, մեր սալդատի համար է, բայց թող մի քիչ իրանք օգտագործեն այդ 1000 դրամներն իրանց, չկպնեն էլի մեր գումարներին, մենք ընդամեն 55,000 փոխ ստանում։ Միլիոնչիներ է տանին, չէ։ Ոնց վերա, թոշակառու մարդ եմ, ես 1000 դրամ ստամ, ճիշտ է դա։ Իսկ չգիտեմ, այդ թոշակառուներից կվերցնեն, չեն վերցնի։ Մենք պարզի, որ ժողովրդի ուզից անընդհատ քաշում ենք, քաշում ենք, կարելի է դեմ։ Իհարկե դեմ եմ։ Շատ նորմալ, մեր պետությունը այս պահին դրա կարիք ունի իմ կարծիքով։ Ժողովուրդը, որ շատ վատ ցեվագերբով հիմա ապրում է եւ այդ երեխաները չունին, իրենց համար կարևոր փողեր են, պետք է ձեզ հարցնեք, կառավարությունը կազմակերպ է։ Ոչ մի կերպ, սխալ բան է, բայց չեմ էլ ուզում խոսեմ։ Կարելի է նենց անել, որ նենց մարդկանցից վերցնել այդ 1000 դրամը, ում համար այդ ուղարկի ոնց որ ասած կարում է այդ մարդը այդ աշխատավարձը ու իր համար նորմալ է, իրան չի խանգարում։ Ես կան մարդիկ, ովքեր այսօրով մեծ խնդիր այդ 1000 դրամը տալ ու ինձ թվում է պետք է վերանային այս հարցը ու հասկանան ու միցեն վերցնում այդ գումարը։ 1000 դրամը մենք այս գումար չի, որ ասենք մարդիկ չլանան, ուղղակի որ մենք այդտեղ հասնելու մը բանա, ըստավության հարցն է, թե չէ ուրիշ ոչ։ Ըստավություն չունեք, որտեղ կհասնի։ Այսօր այճակին ոչ։ Եթե իրական է, իրոք որ մեր բանակի համար է, ես էլ որպես թոշակառու 1000 չեմ տա, 5000 կտամ։ Եթե նույն իր ուզած ճանապարհով, իրոք զինվորի համար կնա, ես զինվորի ընտանիք եմ, ես ուզում եմ, որ գնա իմ բանակի համար։ Այդ վստահությունը, որ ոչ մի բան չկա մեր երկրում, հենց մեր երկրում միայն վստահությունը կորի։ Բացական։ Ինչու՞։ Բոլետքանը։ Каждый должен платить за себя, я так думаю. Понятно, очень сопереживаю тем людям, которые получили травмы и которые потеряли своих родственников, но те, кто заработал на этом деле, те и должны платить. Բոլորս պիտի անենք, պետությունն էլ պիտի անի, ինչքան որ կարող է, հասարակությունն էլ պիտի անի, ամեն մեկս պիտի անենք, մեր համար է, մեր ազգի համար է։ Պետք է, ուրեմն պետք է, այնի պետք է մասնակցենք, մեր բանակին ծառայենք անհրաժեշտության դեպքում։ Против во всяком
Ну, как же, да, потому что так люди так мало получают, еще у них отнимают. Им надо еще прибавить. Пускай тот, кто дает, это тот сам, сам из своего кармана даст. Пускай депутаты немножко раскошелятся. Это банакин, на демче. Те пинакана бартемем айт нахагцин, темем зут зут айн армов, вор, ерп теснумес айсур Хаястанын тирох коррупциян, теснумес паштенянери тегякнере, нуин նույն զինված ուժերի համակարգում գեներալների կամ մի փոքր այլ ցածր պաշտոն ունեցողների թղթակները, երբ որ խորությամբ տեսնում ես այն կոռուպցիան, ինչը կա այսօր Հայաստանում, ակնհայտ է դառնում, որ շատ ավելի լավ կներ այդ նույն գումարը իրանք փորձեին գտնել այլ տեղից, ասենք աղբյուրները շատ հայտնի են, ոչ թե փորձեին հասարակաղակացիների գրպանը մտնել, փորձեին հասարակաղակացիներից այդ ամեն ինչը կորզել նորից. Խիստ դրական եմ տրամադրված, որովհետև դա վաղուց պետք է անեն, որովհետև մենք պարտավոր ենք, մեր բանակի կողքին կանգնենք, նրանք իրենց կյանքն են տալիս, մենք էլ 1000 դրամ ինչա որ չտանք։